մինչև մարդու իրավունքների պաշտպանի զեկույցին անդրադառնալը, ես ցանկանում եմ մի երկու խոսքով ուրբաթ օրը տեղի ունեցածին, հետո դրան նախորդածին ու հաջորդածին էլ անդրադառնալ, այսինքն չեմ մարամասնի ինչ եղավ, ինչից եղավ, այդ ամեն ինչը եղել է ձեր աչքի առաջ, ես պարզապես ցանկանում եմ մեր հայրենակիցներից ներողություն խնդրել նրա համար, որ մենք որպես ազգային ժողովի պատգամավորներ, ես իմ անունից եմ խոսում, կարևոր օրակարգերը թողած, այն ժամանակը, որի համար դուք մեզ վճարում եք, որ մենք զբաղվենք լուրջ հարցերով ու խնդիրներ լուծելով, մենք այդ ժամանակը մեղմ ասած վատնում ենք այսպիսի բաների վրա, և ես ինձնից հասանելիք ամեն ինչ կանեմ, որ ճիշտ գծից չշեղվեմ, ու նաև ես երկու օր մտածել եմ ամենի մասին, ինչ տեղի ունեցավ, ինչ ասեցի, ինչ հնչեց, միգուցե ես իմ բառապաշարի մեջ մի քիչ ավելի, եթե զուսպ լինեի, հետո բանը չասներ նրան, որ այսօր Սասուն Միքայելյանը ստիպված լիներ այսպիսի ելույթ ունենար, բայց ես այդ պատճառը հետևանքային կապը չգիտեմ ինչքանով ճիշտ, ամեն դեպքում ես ինքս ամեն ինչի մեջ փորձում առաջինը իմ մեղքի բաժինը տեսնեմ ու բոլորին էլ հետ մի կոչնեմ ան։ Հիմա բուն զեկույցի հետ կապված, պարոն Թաթուլյան, ուզում էի հարցի ձևով տայ, բայց չհարցրեցի, տեսեք, զեկույցի ընթացքում ու հարց ու պատասխանի ընթացքում հիմնականում խոսում էր առանձին դեպքերի մասին կամ աղմուկահարույց դեպքերի մասին, ես ուզում եմ ավելի շատ ձեր ուշադրությունը հրավիրեմ բիզնեսում մարդու իրավունքների թեմային, այստեղ խոսակցությունը հիմնականում ծավալվեց աշխատողների իրավունքների հետ կապված, բայց մարդու իրավունքները առնչվում են ոչ միայն աշխատողներին, այլև գործատուներին, ազգներին, որոնց իրավունքներն են խախտվում։ Դուք կհիշեք, որ մենք անցած տարի քննարկում ենք նախաձեռնել մի նախաձեռնության շուրջ, որը պայմանական կարելի էր անվանել ձեռնարկատիրական հաշտարար, այսինքն դա պետք է լիներ մի ինստիտուտ, որը գործարարների հրատապ խնդիրներին օպերատիվ կարձագանքեր, մեկը խնդիր ունի մաքսային մարմինների հետ, մեկը չգիտեմ շուկայի վերահսկողության տեսչական մարմինի հետ, ես պայմանական եմ ասում, այսօր մարդիկ հիմնականում գործարարները չգիտեն ում դիմեն, ու կհիշեք, երբ այդ քննարկումը ծավալում էինք, այդտեղ ձեզ էլ էինք հրավիրել ու ձեր ներկայացուցչին, նշվեց, որ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը նաև բիզնեսի խնդիրներով զբաղվում, և ես ձեզ խնդրել էի ինձ վիճակագրություն տրամադրել, թե մինչ օրս մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը քանի նման ահազանգ է ստացել բիզնեսի կողմից, ինչ ժամկետներում է դրանց անդրադարձել և ինչ հետևանքներ է այդ ամենի չունեցել, ես կխնդրեմ դուք ձեր ելույթում մի անգամ ամփոփ պատասխանեք, որտեղ այդ վիճակագրությունը ես այդպես էլ չստացա, և նաև ես ձեզ վերահարցեցրել էի բոլոր այն դիմումները, որ մենք ստացել ենք որպես ազգային ժողովի պատգամավորներ, դրանք մի քանի տասնյակ են, խնդրել էի նաև դրանց մասով պարզաբանում ներկայացնեք, դուք նշել եք, որ բոլորին համապատասխան ընթացք է տրվել, և ձեռնարկված միջոցառումների մասին լրացուցիչ կտեղեկացվի, դա անցած տարվա հուլիսին էր, հիմա կարծում եմ պատե առիթա, որպեսզի այդ ամբողջ ինֆորմացիան ներկայացնեք, ու ըստ այդմ կրկին խնդրում եմ ձեր դիրքորոշումը հայտնեք, թե արդյոք այսօր մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի ռեսուրսները բավարար են, որպեսզի այդ կառույցը կարողանա օպերատիվ, այստեղ ամենակարևոր բառը հետևյալն է, օպերատիվը, որ օպերատիվ արձագանքել գործարարների խնդիրներին, որտեղ լինում են խնդիրներ, որ այդ գործարարների համար այդ խնդրի ձգձգումը 1-2 օրով կարող է իրենց ցնանկացման տանել, այսինքն այդ ընթացակարգերը չափից դուրս երկար են, և ընդհանրապես ինչ կարծիքի եք, թեկուզ որպես խորհրդատվական բնույթի մարմին առանձին մի այդպիսի կառույց ունենալու առաջարկի վերաբերյալ, շնորհակալություն։